Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, այս նախագիծը բխում է Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրից եւ բխում է նաեւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրից եւ մենք մեր հարցազրույցներում, ելույթներում նաև նախընտրական արշավի ժամանակ բազմաթիվ անգամ նշել ենք, որ մեզ համար շատ կարևոր խնդիր է խաղամոլության դեմ պայքարը եւ մենք տարբեր գործիքներ ենք կիրառելու, որպեսզի պայքարենք խաղամոլության դեմ։ Եվ այս օրենսդրական նախագիծը հերթական քայլերից մեկն է խաղամոլության դեմ պայքարի շրջանակներում։ Եվ ինչ է իրենից ներկայացնում նախագիծը։ Նախագծի էությունը կայանում է նրանում, որ այլևս այս օրենքի ընդունումից հետո, ստորագրումից 10 օր հետո, այսինքն երբ որ ուժի մեջ կմտնի, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները Հայաստանի Հանրապետությունում հնարավոր չի լինելու իրականացնել կանխիկով խաղադրույք։ Սա մեկ, այնուհետև ևս 6 ամիս հետո փաստացի հնարավոր չի լինելու նաև խաղադրույք իրականացնել այն վճարային սարքերի միջոցով, որոնք որ կան փողոցներում, եւ ըստ էության պետք է նշենք, որ մինչ այս պահը եւ հիմա էլ վիճակագրությունը ցույց է տալիս, որ խաղադրույքների մեծ մասը հենց այդ սարքերի միջոցով է տեղի ունենում, եւ մենք փաստացի այս օրենքի նախագծով արգելում ենք նաեւ այդ սարքերի միջոցով խաղադրույք իրականացնելը եւ հնարավորությունը լինելու այսուհետ խաղադրույք իրականացնել միայն բանկային հաշիվներից, բանկային քարտերի միջոցով։ Այսինքն մենք անցնում ենք 100%-անոց անկանխիկ խաղադրույքի քաղաքականության։ Պետք է նշել, որ նաև սա, այսպես ասած, անկանխ ներողություն խաղադրույքների դեմ պայքարի քաղաքականության շրջանակներում հերթական քայլն է։ Մենք ապագայում իրականացնելու ենք նաև այլ գործողություններ, որոնք որ ևս միտված են լինելու խաղամոլության դեմ պայքարին։ Պարզապես նաև այս եղանակով մենք ոչ միայն սահմանափակում ենք մարդկանց խաղալու որոշակի խաղալու հնարավորությունները, այլ նաև սա մեզ հնարավորություն կտա որոշակի պատկեր տեսնել, թե իրականում ինչպիսի շրջանառություն կա ոլորտում, եւ այնուհետեւ նաեւ որոշակի իհարկե հնարավոր քաղաքականությունները հիմա մշակվում են կամ մտածում ենք դրա շուրջ, որոշակի սահմանափակումներ կիրառել տարբեր իրավիճակներում խաղալու հնարավորությունների հետ կապված։ Եվ սա նաեւ կարծում եմ լավ հնարավորություն կլինի մեզ համար, որպեսզի ապագայում մենք ավելի ճիշտ հարկման համակարգ գնանք, որովհետեւ երբ որ մենք դիտարկում ենք համադրվող այլ շրջանառություն ունեցող բիզնեսների հետ, ապա տեսնում ենք, որ այստեղ հարկերը բազմապատիկ անգամ ավելի քիչ են, եւ բնականաբար կարծում ենք, որ այս ոլորտում հարկերն ավելացնելու լավ հնարավորություններ կան, եւ սա հնարավորություն կտա հենց շրջանառությունը, այսպես ասած, իրապես ամբողջապես բացահայտելու եւ այդտեղ նաեւ մեր քաղաքականությունը ավելի հասցեական եւ ավելի ճիշտ իրականացնելու, որովհետեւ նաեւ կազմակերպություններն են տարբեր, եւ երբ որ մենք գնում ենք միասնական турքերի տրամաբանությամբ, ապա փոքր կազմակերպություն եւ շատ խոշոր կազմակերպություն ըստ էության նույն չափի հարկն են կարելի ասել վճարում турքի պարագայում, ինչը նույնպես այդքան էլ արդարացի չէ, եւ կարծում ենք, որ այստեղ քաղաքականության ուրեմն որոշման համար շատ կարեւոր է, որպեսզի մենք տվյալներ ունենանք, եւ այդ տվյալները կարծում ենք նաեւ այս եղանակով հնարավորություն կլինի ստանալ։ Բայց այնուամենայնիվ կրկնում եմ, օրենքի նախագծի նպատակն է Հայաստանում խաղամոլության դեմ պայքարը, եւ քանի որ այսօր Հայաստանի Հանրապետությունում խաղադրույքների հիմնական մասը իրականացվում են այդ վճարային տերմինալների միջոցով, մենք փաստացի, այսպես ասած, արգելելով, որպեսզի մարդիկ այդ եղանակով խաղադրույք կատարեն, բնականաբար հոսքերի մի մասը ուղղելու ենք հասկանալի է անկանխիկ շրջանառության ոլորտ, բայց մի զգալի մասն էլ կարծում եմ, որ չի լինելու, որովհետեւ կան բազմաթիվ քաղաքացիներ, որոնք ուղղակիորեն չունեն քարտեր կամ որոշակի ուրեմն պարտավորություններ ունեն հասարակության եւ պետության առջեւ, եւ այդ եղանակով նաեւ իրենք խուսափում են այդ բանկային հաշիվներ ունենալուց, որովհետեւ կալանք կլինի իրենց դրամական միջոցների վրա, հետեւաբար այդ մարդիկ ուղղակիորեն չեն հնարավորություն չեն ունենա փաստացի այս օրենքին ընդունելուց հետո խաղալ, ինչը մեզ համար շատ կարեւոր է, որովհետեւ նման վիճակում գտնվող մարդիկ դրանք սոցիալապես ծանր վիճակում գտնվող մարդիկ են, եւ մեզ համար նախընտրելի է, որ նրանք իրենց աշխատած թեկուզ, այսպես ասած, սև գումարները, որոնք
որ պետությունը չի տեսնում, չի կարողանում հարկի, գոնե չտանեն եւ չդարձնեն ուրեմն խաղադրույք, այլ գոնե տանեն եւ իրենց ընտանիք, եւ դա դրանով իրենց սոցիալական վիճակը մի փոքր բարելավեն։ Այս առումով կարծում եմ, որ այս դրական նախագիծը էական խնդիրներ ապագայում պետք է լուծի, բայց նաեւ կարեւոր է, որ մեզ համար որոշակի թափանցիկություն է ապահովելու տվյալները տալու, որպեսզի ապագայում ճիշտ, ավելի ճիշտ եւ ավելի հասցեական քաղաքականություն իրականացնենք։ Շնորհակալություն։